ահագին քաղաք է, չէ՞։ Մի հատ կոմունալ կանալիզացիա չկա, որ միացնես, այդ կեղտերը գնան թափվեն։ Ուղղակի ամոթ է, էլի էս։ Հիմա նայ, էն վերևից իջնում է։ Մենակ լվացվելու ջուրն է թափվում ու վերջ։ Կոմունալ կանալիզացիա չունենք։ Իսկ արտաքին քաղաքականության մասով ի՞նչ կասեք։ Ես ոչ մի բան։ Կարևոր է խաղաղություն լինի, ամեն ինչն էլ կտարվի։ Բայց դուք այդ երկարաժամկետ խաղաղությանը հավատում եք։ Ես չգիտեմ ոնց ասեմ, ոնց չասեմ, բայց հույսով ենք, որ խաղաղ պետք է լինի։ Ով ուզում է եղնի, մենակ խաղաղություն եղնի։ Ու մեր հոգսերը մի քիչ թեթևացնեն։ Աշխատատեղեր եղնի, որ աշխատի մարդիկ։ Էս ապահով աշխարհ լինի, ինչքան դպրոցներում մարդասպանություն են անում, երիտասարդությունը, 10, 15, 11, 17 տարեկան երեխի տեր ենք, վախենում ենք, որ ուղարկենք դպրոց։ Գոնե մի մոմենտ հետևեն, էլի։ Ինչի հետևանք։ Ամենաշատը էս երիտասարդների շրջանում է։ Պատճառը ո՞րն է։ Պատճառը իրար չհասկանալն է։ Պատճառը չեն հնազանդվում։ Պատճառը, որ, ասենք, մեծի հարգանք, մեծի հանդեպ հարգանք չունեն։ Ասենք, մի փոքր թեթևակի խորհրդակցեցին, ասին, իրար չհասկացան, մեկ էլ հանում է դանակը, մատակարելի է։ Այդտեղ պետությունը անելիք չունի, ոստիկանությունը անելիք չունի, Անելիք շատ ունի, շատ ունի, շատ ու շատ ունի։ Դե իրանք պետք է հետևեն, չէ՞, իրանք ավելի լավ գիտեն, քան մենք։ Չի կարելի, որ երեխա է, լրիվ էլ ծնող ենք, ուղարկում ենք դպրոց, ուղարկում ենք ուսման, ուղարկում ենք, որ իմանանք, որ ապահով ձեռքերում է, ապահով տեղ է գտնվում։